Այժմ կպարգևատրվեն մրցաշարում արտասահմանցի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները։ Կանանց շրջանում լավագույն արդյունքը ցույց է տվել Պոլինա Տուրովան Ռուսաստանի Դաշնությունից։ Համարկան շրջանում լավագույն արդյունքը ցույց է տվել Վասիլի Զիկովը կրկին Ռուսաստանի Դաշնություն։ Այժմ կպարգևատրվեն գործող ատլետների խմբու մեդալակիր դարձած մասնակիցները։ Կին ատլետներին կպարգևատրի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության սպորտի քաղաքականության վարչության պետ Նարինե Շահբազյանը։ Պատվող արձակի 3-րդ աստիճանին է կանգնում Լիանա Մարտիրոսյանը, Կապան։ Ատլետների շրջանում արծաթե մեդալակիր է դառնում Ալեքսանդրա Գալինսկին, Արցախ։ Եվ ոսկե մեդալը իր հետ Վանաձոր կտանի Էլլադա Ալավերդյանը։ Շնորհակալություն արգելի մեդալակիրներ, Տիկին Շահբազյանը կպարգևատրի նաև տղամարդիկ ատլետներին։ Այստեղ ենք հրավիրում տղամարդ ատլետներին պարգևատրության համար։ Եվ այսպես, 3-րդ տեղն է գրավել Բալաբեկ Փարությունյանը Երևանից։ Արտակի 2-րդ աստիճանին կկանգնի Ռոման Ալեքսանյանը Երևանից։ Առաջնությունում հաղթող է ճանաչվել Երվանդ Մկրտչյանը Գյումրից։ Կարծում եմ Երվանդից
Պարգևատրման համար հարթակի մոտ են գրավիրում Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյանին։ Պարգևատրվում են առաջին խմբի մեդալակիր մասնակիցները 2005-ից 2007 թվականներին ծնված դպրոցականների շրջանում։ Մեդալակիրները բացի հավաստակներից կստանան նաև գավաթ, մեդալներ եւ դրամական պարգևներ։ Աղջիկ դպրոցականների շրջանում լավագույն 3 արդյունք ցույց տված մասնակիցներն են։ Երրորդ տեղն է զբաղեցրել Կարինե Մկրտչյանը Արարատից։ Առաջնությունում փող չեմպիոն է դարձել Քրիստինա Գևորգյանը Գյումրից։ Արագը Մարի Սարգսյանն է կրկին Գյումրի։ Տղաներին պարգևատրելու համար հարթակի մոտ են գրավիրում Էջմիածնի համայնքի ղեկավար Դիանա Գասպարյանին։ Երրորդ պատվավոր տեղն է գրավել Շիրակի մարզից Գառնիկ Սարգսյանը։ Երկրորդ տեղը գրաված մարզիկը ևս Շիրակի մարզից է՝ Յուրա Բաբլոմյան։ Կարծում եմ հասկանում եք, որ հաղթողը ևս Շիրակի մարզից է՝ Սիմոն Տոնոյան, Գյումրի։ Եվ հիշատակի լուսանկար։ Շնորհակալություն։ Պարգևատրման համար հարթակի մոտ են գրավիրում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանին։ Պարգևատրվում են 36 տարեկանից բարձր տարիքային խմբի կանայք։ Եվ այսպես երրորդ պատվավոր տեղն է զբաղեցրել Քրիստինե Մուրադյանը Վանաձորից։ Մեդալը կուղևորվի Երևան Քրիստինե Միկոյանի շնորհիվ։ Եվ այս տարիքային խմբում հաղթել և 1 միլիոն դրամ մրցանակի արժանացել Լիաննա Հարությունյանը Երևան։ Հանդական լուսանկարը։
հաջողություն։ Պարգևատրման համար շարթակի մոտ են գրավիրում առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանին։ Պարգևատրվում են 41 տարեկանից բարձր տարիքային խմբի մեդալակիր տղամարդիկ։ Եվ այսպես, պատվող հարթակի 3-րդ աստիճանին է կանգնում Սամվել Հովանիսյանը, Երևան։ Երկրորդ մրցանակին է արժանանում Գևորգ Թորոսյանը, Երևան։ Եվ պատվող հարթակի երևանյան տեսքն ամբողջացնում է Վարդան Սաղյանը։ Շնորհակալություն։ Եվ այսպես պարգևատրման համար հարթակ են գրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանին։ Պարոն Հարությունյանը կպարգևատրի 18-ից 35 տարեկան կանանց պայքարում լավագույններին։ Եվ այսպես բրոնզե մեդալին է արժանանում Լիաննա Սիմոնյանը, Երևանից։ Պարգևատրման համար շարթակի մոտ են գրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Արդեն ավանդույթ է դառնում, որ վարչապետը պարգևատրության առողությունը սկսում է մրցաշարի ամենատարեց մասնակիցների պարգևատրմամբ։ Եվ այսպես մրցաշարի ամենատարեց կին մասնակիցը Մանյակ Մարկարյանն է։ Իդեպ, ինչպես հասկացանք, Մանյակ Մարկարյանի ծննդյան տարեդաշտը և շնորհավորում ենք։ Շնորհակալություն, Տիկին Մարկարյան։ Տղամարդկանց շրջանում ամենատարեց մասնակիցը Հակոբ Թութունջյանն է, ծնված 1941 թվականին, Երևան։ Եվ ամենատարեց մասնակիցն է եղել, լոգի մրցաշարի ամենատարեց մասնակիցն է եղել նաև Հակոբ Թութունջյանը։ Վարչապետ այժմ կպարգևատրի 18-ից 40 տարեկան տղամարդկանց պայքարում մեդալակիր դարձած մասնակիցներին։
Երկու հարթակի երրորդ աստիճանին է կանգնում Արմեն Օհանյանը, Վանաձոր։ Արծաթե մեդալը Անդրանիկ Մարկարյանինն է, Երևան։ Եվ պատվող հարթակի բազմաժանրությունն ապահովում է Գյումրիից Հարություն Հարությունյանը։ Փոքրիկ ամփոփում անենք, Շիրակի մարզը թիմային աշխարհում կարելի ասել հաղթեց։ Շնորհակալեմ, հարգելի ներկաներ, մեր այս մրցաշարը արդեն երկրորդ տարին է տեղի ունենում և այստեղ գալուց առաջ մտածում էի, թե ինչ պետք է ասեմ, որովհետև ժամանակները սովորական չեն և շատ կարևոր է, որ այս ոչ սովորական ժամանակներում մենք կարողանում ենք նաև այսպիսի ոչ սովորական մրցաշարեր իրականացնել, բայց նաև կարևոր է, որ մեր ասելիքը ճշգրիտ լինի, համարժեք լինի, և երբ ասելիքի մասին էի մտածում, հիշեցի Հրանտ Մաթևոսյանի «Մեր վազքը» պատմվածքը և նորից կարդացի, միջայլոց շատ լավ է, որ համացանցում շատ հասանելի է, և ըստ էության արձանագրեցի, որ այդ պատմվածքը չնայած գրվել է ուրիշ ժամանակներում և ուրիշ միջավայրում, բայց արդիականությունը չի կորցրել և Հրանտ Մաթևոսյանի գրած «Մեր վազքը» պատմվածքի խորքը, բովանդակությունը արտահայտում է նաև մեր այսօրվա վազքը և կարծում եմ դա մի ստեղծագործություն է, որտեղ ձևակերպված են մեր ցավերը, ձևակերպված են մեր ողբերգությունները, ձևակերպված են մեր նպատակները, նաև ձևակերպված է մեր վճռականությունը մեր նպատակին հասնելու։ Մեր նպատակը ազատ, հզոր և երջանիկ Հայաստանն է, ինքնիշխան, անկախ, անվտանգ Հայաստանն է, և այդ մեր քայլքի, մեր վազքի ճանապարհին մենք պետք է ի հեճուկս ամեն ինչի լինենք ավելի ու ավելի վճռական։ Ժամանակ առ ժամանակ մենք կքայլենք, ժամանակ առ ժամանակ մենք կվազենք, ժամանակ առ ժամանակ մենք կանգ կառնենք մտածելու և մտորելու համար, բայց մեր ընթացքը որևէ բանով չպիտի կասեցվի ու չի կասեցվելու։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին, ովքեր հետևողականորեն ավելի ու ավելի ուժեղացնում են իրենց մասնակցությամբ այս գաղափարը, այս մրցաշարը։ Նաև շատ կարևոր եմ համարում այո, որ մենք ամեն տարվա հետ կազմակերպչական նրբությունները հստակեցնենք, կազմակերպչական մեխանիզմները շտկենք, որպեսզի մրցաշարը վարչապետի գավաթ անունով իսկապես ավելի ու ավելի մասսայական դարձնի ֆիզկուլտուրան և սպորտը Հայաստանի Հանրապետությունում։ Եվ նաև, քանի որ մեր վազքը պատմվածքը վերաբերվում է դպրոցականների վազքին,
Ես ուզում եմ արձանագրել նաև, որ հիմա մեր դպրոցական խմբի մրցանակները մի փոքր պակաս են, այսինքն էականորեն պակաս են, բայց մենք հենց մեր մրցանակակիրների մրցանակային պարգևը կհավասարեցնենք մյուսներին, այսինքն նրանց առաջին և երկրորդ երրորդ տեղերը և աղջիկների և տղաների նրանց մրցանակային պարգևատրումը կհավասարեցնենք մյուս խմբերին։ Իհարկե մենք տեսնում ենք, որ հաճելի է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող, այսինքն օտարերկրյա քաղաքացիները նույնպես մասնակցում են, և ես կարծում եմ, որ մենք պետք է նաև այդպիսի մրցաշարային խումբ ստեղծենք համապատասխան մրցանակային հիմնադրամներով։ Հարգելիներս, սիրելիներս, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, բոլոր հովանավորներին, բոլոր նրանց, ովքեր աջակցում են մեր մրցաշարի կազմակերպմանը, մեր ոստիկանությանը, մյուս ծառայություններին, շնորհակալություն հայտնել Էջմիածնի քաղաքապետին, քաղաքապետարանին, էջմիածնեցիներին, որ չեն նեղվում, որ ճանապարհները մի քանի ժամով փակվում են, բայց կարծում եմ այսպիսի իրադարձությունները նոր մթնոլորտ են բերում և ուշադրություն են բերում քաղաքին, և մեզ էլ հաճելի է այցելել Էջմիածին առնվազն այս առիթներով։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում և շնորհավորում եմ բոլորիս, և արձանագրում եմ, որ մեր ընթացքը հանուն Հայաստանի Հանրապետության անկասելի է։ Շնորհակալություն։